Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, 5-7-ի է, կրկին մենք եթերում ենք։ Հասկանալի է, յուրաքանչյուր հաղորդման ժամանակ ես ունում եմ հյուր կամ հյուրեր։ Այսօր իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության թվով ամենամեծ ազգային փոքրամասնության ներկայացուցիչ, Հայոց բանակի ենթասպա Խասե Ազմանյանը։ Իհարկե, անսովոր այստեղ այն է, որ Եզդի համայնքից սովորաբար կին զինվորական ծառայողներ համարյա թե չեն եղել, բայց մենք հիմա արդեն փաստին ենք առնչվում, որ Եզդուին արդեն ծառայում է Հայոց բանակում, կրում է զինվորական ուսադիրներ, ինչպես նաև համազգեստ, այո, և հիմա մենք խոսենք ձեր մասին մի փոքր, և հետո արդեն կասնենք ձեր զինվորական ծառայությանը։ Ես շնորհակալ եմ հրավերք ընդունելու համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ Արմեն Հակոբովի հեռուստաընկերության, նաև ձեզ պարոն Թամոյան, որ այսօր հյուրեմ։ Տիկին Խասե, այ ինձ համար հետաքրքիր է, հավատացած եմ նաև հետաքրքիր կլինի հեռուստադիտողի համար, թե ինչպես դուք հայտնվեցիք Հայոց բանակի շարքերում և այսօր կրվում եք զինվորական համազգեստ։ Ես շատ սիրով, մեծ սիրով եմ կրում և շատ եմ սիրում ծառայությունը։ Ինձ բերեցին Արզնի կուրորտից որպես նեղ մասնագետ, առողջարանից, այո, որպես նեղ մասնագետ 93 թվին, և զինվորների հետ ծառայեցին և մութ օրեր անցկացրինք, և լավ օր, և վատ օր հարգանքով ծառայեցինք իրար հետ, նաև ես շատ եմ սիրում հայ ժողովրդին, իմ կոլեկտիվին և բոլոր հայերին, ես իրանց հետ շատ հեշտությամբ եմ ապրում և աշխատում, հեշտ է իմ համար, երևի ես ուրիշ ազգի հետ այդքան չկարանայի։ Տիկի Խասե, այսպեսի հարց, ինչ մասնագետ եք դուք, չնայած արդեն ասացեք, որ բուժքույր եք, պիտի նաև ասել, որ դուք համարվում եք փաստորեն զինվորական հիվանդանոցի կամ ասում են հոսպիտալի հավաք բուժքույր եք։ Այո, ես ֆիզիոթերապևտիկ բաժանունքի ավագ բուժքույրն եմ և մերսող, ես երկու գործ եմ կատարում, մեծ սիրով ես օգտակար եմ լինում և զինվորներին, և ավիցերներին, և գեներալներին, և նաև մեր ԳԿՊ-ի աշխատողներին։ Այո, ազգային ապտանգության ծառայության։ Այո, այսինքն ես ովոր իմ համբավը գետի, ովքեր ինձ ճանաչում են, գալիս են մեծ սիրով, ես օգնում եմ ամթերի, իմ գործը սիրում եմ։ Այսինքն ինքնին հասկանալի է, որ դու կրթության փաստորեն բժիշկ եք։ Բուժքույր եք, այո։ Բուժքույր եք և փաստորեն ձեր կրթությունը ձեզ տարավ… Ինձ տարավ զինվորական։ Տարավ փաստորեն բանակ, եթե կարելի ասել։ Այ հիմա մի փոքր էլ պատմեք ձեր մասին, որտեղ եք ծնվել։ Ես ծնվել եմ Թալինի շրջան Գյուղաբաղթապայում, Շեխի ընտանիքից եմ, մեծ հարգանք, մեծ պատվով, 7 երեխա ենք եղել, 3 քույր, 4 աղբեր, հիմա բոլորը գնացել են Ռուսաստանում են ապրում, ես զին ծառայության խաթեր, հայ ժողովրդի խաթեր, որը ես շատ եմ սիրում, հաճուկով իրանց հետ ապրում եմ, հարգանք եմ վայելում և իրանց կողմից, և իմ կողմից, և մեր ամբողջ վերադասների, և նախարարի, և նախագահի, և մեր վարչության պետ, նաև իմ պետը, պետերը, ինձ շատ տեղ են տալի, շատ սիրում են, ես էլ իրանց եմ սիրում, մենք հաճուկով իրար հետ աշխատում ենք։ Տիկին Խասե, այսպեսի մի հարց, ընդհանրապես կնոջ համար դժվար է բանակում ծառայել, մասնավորապես Եզդու համար, պիտի անկեղծ լինենք, որ Եզդուները սովորաբար ավանդապաշտ են, այո, այնքան էլ ազատ չեն կամ այնքան էլ ազատամիտ չեն, որքան որ ասենք մեզ հետ ապրող մնացած ժողովուրդները, սա իրականությունն է, այդ դուք որպես կին չեք կաշկանդում, որ կրում եք զինվորական համազգեստ, երբ որ լինում եք ասենք ձեր ազգակիցների շրջանում։ Ես հպարտանում եմ։ Այո։ Այո, ես հպարտանում եմ, որ ես իմ հայ ժողովրդի համար, իմ Եզդի ժողովրդի համար, և հայ դուստրն եմ, և Եզդի դուստրն եմ ես, երկու ժողովրդին էլ շատ եմ սիրում ես, ես պտի համակրեմ պարս ճակատով, միջև հիմա և ինչքան աշխատեմ պարս ճակատով, ես սիրում եմ։ Ինձ համար նաև հետաքրքիրը, այ Արցախյան շարժման ժամանակ, երբ արդեն պատերազմ էր, դուք ձեր մասնակցությունը բերեցիք, ասենք
վիրավորների բուժման կամ օգնելու։ Բայց իհարկե շատ են կոնկրետ մութ ու գիշերները մենք տուն չեն գնացել, լույս չկար, մոմիտակ ենք, տնից ենք բերում, զինվորներին օգնում ենք, նաև չմոռանաք, այդ երկրաշարժին ես շատ օգտակար եմ եղել ժողովրդին, օրը 3 անգամ Լեննականից ես Հիվաներ եի տեղափոխում, Արզնի կուրորտում եի աշխատում։ Ես ջանք եմ թափել հայ ժողովրդի համար եւ իմ եզդի ժողովրդի համար, եւ չեմ ափսոսում, եւ ինչքան կարամ, էլի կաշխատեմ։ Սիրով։ Քանի տարի է, որ դուք զբաղվում եք այս գործով։ Արդեն 30 տարի է։ 30 տարի, պաստորին, դուք զբաղվում եք այդ գործով։ Այո, ինչ բանակացնվել է, ես նախարարությունում եմ, հոսպիտալում եմ, մեծ հաճուկով եմ աշխատում, իմ շրջապատը շատ լավ մարդիկ են, բոլորին սիրում եմ, նաև ես մեկ-մեկ մտածում եմ, ես առանց զինծառայության և այդ իմ շրջապատին ոնց կարող եմ ապրել։ Ես այդ կիրակի օրն էլ, որ տունը մնում եմ, իմ շրջապատին, իմ պետերին, իմ գործին ես կարոտում եմ։ Այ դուք ասացիք, որ պաստորեն դուք բազմազավակ մայր եք, եթե կարելի ասել, քանի երեխա ունեք։ Ես ունեմ 5 երեխա, ես ունեմ 3 տղա, 2 աղջիկ։ Այ հիմա ես իմ հարցը թերևս կրկնեմ։ Որպես կին, որպես պաստորեն բազմազավակ մայր, ձեզ համար դժվար չի դա համատեղել զինվորական ծառայությանը։ Ես ավելի ուրախ եմ։ Ես երևի հենց այդ այնց ձգտում էլի, որ ես շատ երեխաներին սիրեցի, դրա համար էլ բոլորը իմ երեխաներ են, ինչ տարբերություն, զինվորներին ես բոլորին իմ երեխաների նման սիրել եմ եւ սիրում եմ եւ այդպես էլ մոտիկանում եմ, ինչ տար երևի բազմազավակ մայրի դրա համար ձգտեց, որ ես զինվորներին շատ սիրեմ, շատ եմ սիրում։ Աստուրեն, ձեր աշխատանքը երևի սկսվում է առավոտյան, ավարտվում է գիշերին կամ կան օրեր, երբ որ ամբողջ օրը դուք աստուրեն զինվորական հիվանդանոցում եք։ Կան օրերը, այո, կան օրեր մենք գիշերն էլ ենք մնում տապնակների։ Այո։ Բայց երկը։ Ես համոզված եմ, երևի ձեզ համար դժվար ժամանակ է եղել։ Ես դժվարություն չեմ տեսել։ Չէ, նկատի ունեմ պատերազմի ժամանակ ամենադժվար ժամանակ է եղել։ Ահա, շատ, շատ դժվար էր, լույս չկար, մոմիտակ ենք ապրում։ Այո։ Մոմիտակ, լույս չկար, ճերակ չկար, բայց մենք մեր տներից էլ բերում ենք եւ շոր, եւ ուտելիք, եւ ամեն ինչ հասցնում ենք զինվորին։ Այո, այդ տարիները ձեր կյանքում ինչ որ բան փոխեցին, հատկապես պատերազմի տարիները։ Շատ, շատ փոխեցին, իհարկե։ Իհարկե, որ մի զինվորը կորում էր, մենք էլ հետն ենք կորում, մենք էլ հետն ենք վատանում։ Շատ դժվար էր։ Զինվորի ինչ տարբերություն, իմ երեխանա թե ձերնա թե մյուսինա։ Եվ ոչ մենակ ես այդ համակարգում նախարարից բռնած, միջև վերջի փոքր մարդից բոլորը զինվորներին սիրում են, որպես իրանց ընտանիք, իրանց երեխայի աչքով են նայում։ Բոլորը զինվորներին սիրում են։ Լավ, դա մի ընտանիք է։ Հետարքի է նաև հետևյալ հարցը։ Տեսեք, Արցախյան շարժման ժամանակ պաստորեն Եզդիներից բացի, նկատի ունեմ տղամարդկանց, Մարտիդաշտ գնացին նաև Եզդուհիներ։ Ասենք մի քանի անուն հիշենք, ասենք Ասեին, Գուլեին, ինչ որտեղ նաև դուք եք ձեր մասնակցությունը բերել։ Այ ինչ աչքերով եք նայում, որ ասենք Եզդուհին կամ Եզդիկինը գնում էր Մարտիդաշտ։ Դա վատ բան չեմ տենում, եթե մարդ շատ ներողություն թասիբով միջև վերջ իր հաղթանակը տանի, միջև վերջ, եւ հարգանք ունենա, եւ բոլորը սիրուն աչքերով նայեն աշխատողին, կամ Եզդուհին, կամ ասորի, կամ վրացի, դա կապ չունի, ես Հայաստանում բոլորը մի մարդ են, բոլորը։ Հիմա ես Եզդուհի եմ, մինակ այդ համակարգում, որ Օրվանից հոսպիտալը ծնվել է, ես այնտեղ եմ, ամենալավ տեղը իմն է, ամենալավ հարգանքը իմն է, բոլորի սիրված անձ եմ, այդ Եզդի հայ բար գաղափարությունը չի եղել դա, դա չի եղել նախարարից բռնած, ես բոլորից գոհ եմ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, եւ իմ բարչության պետից, եւ իմ պետերից, բոլորը ինձ նայում են այդ աչքերով, ոնց որ ես իրանց քուրը լինեմ, իրանց երեխան լինեմ, կարող է հայ ժողովրդին այդ աչքերով չնայեն, բայց ինձ հարազատ են ընդունում։ Էլ այտենց բան չի եղել, որ ես իմ պետի դուրը կամ վարչության պետի կամ նախարարի կամ կադրերի մեկին մի բան խնդրեմ, ինձ չօգնեն։ Դեռ այդ բանը չի եղել, իմ պետերը իմ գլուխը տերում են միջանցքում, աստիկին ասի, արի ինչով կարանք օգտակար լինեմ։ Իհարկե, տիկին ասի, այդ հարգանքը դուք վաստակել եք։ Այո, այո, բայց իհարկե։ Եթե դուք ասում եք, որ ղեկավարությունը եւ անմիջական եւ վերադասները ձեր անձի նկատմամբ ունեն հարգանք, ես դա հասկանում եմ եւ համոզված եմ, յուրաքանչյուր այդպես կմտածի, որ այդ հարգանքը դուք վաստակել եք ձեր տարիների աշխատանքով։ Այո։ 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 Եվ դրա վկայությունը նաեւ այն շնորհակալագրերն ու պարգևներն են, որոնք գտնում են սեղանին, որոնք մենք մի փոքր հետո ցույց կտանք, որոնք մեկ անգամ եւս հաստատում են, որ իսկապես դու կատարել եք աշխատանք, որը
arjani e gnahatman. Antheri, ayo. Ayo, vor arjani e gnahatman. Եվ ձեր ուրեմն ներդրումն է պաստորեն գնահատվում, եւ ձեր պաստորեն աշխատանքն է, այսպես ասած, հավուր պատշաճ է գնահատվում, այնպես որ դա նորմալ երևույթ է։ Բայց հիմա ես կուզենայի դուք ավելի շատ խոսեիք ձեր փոխհարաբերությունները համայնքի հետ ներկայացնելով։ Ես նաեւ տեղեկացված եմ, որ դուք համարվում եք Եզդիների ազգային միություն հասարակական կազմակերպության կանանց խորհրդի ղեկավարը, որը ինչ որտեղ պատահական չէ։ Այո։ Այ երբանից է ղեկավարում հասարակական կազմակերպության այդ ուղակը եւ ինչով է զբաղված, չնայած ուղակի անունը ինքնին արդեն հուշում է, որ դուք ինչով եք զբաղվում։ Հիմա կասեմ ես, մի փոքր շատ չէ։ Պարոն Թամոյան, ես արդեն 10-12 տարի է կանանց կոմիտեի նախագահ եմ, ովքեր որ ինձ դիմում են, մեծ սիրով ես իրանց օգնում եմ։ Նաեւ եղել է հիվանդ երեխա, մենք գնացել ենք, նայել ենք, տենանք ոնց են ապրում, ինչ են անում։ Կիրակի օրերը մեկ-մեկ ինձ համար ժամանակ եմ գտնում, ես գյուղերում հանդիպում եմ, էլի։ Տեսել եմ այդ երեխան ինվալիդ ծնողները, հաշվանդամ, այո, հաշվանդամ, չեն կարում պահեն։ Ես ինքը ժամանակ եմ գտել ինձ, բանը թուղթը ճարել եմ, գնացել եմ նախարարի մոտ, որը պուտյովկան տվել է, այդ երեխան ես տարել եմ, տեղավորել եմ, հիմա Խարբերտի բանում է, այդ հիվանդ երեխաների մոտ մանկատանն է փաստորեն, մանկատուն չի մանկատուն չի ինվալիդների տեղը, հա, դուք հաշմանդամների համար հիվանդանոց կա փաստորեն, հա, մեծ սիրով ընդունեցին որպես փոքր ազգ, որևի ոչ մի բան, ես չգիտեմ ով ոնց է մտածում, ինչ աչքերով է նայում, եւ նախարարությունը պուտյովկեն ան, այ ուղեգիր է տվել փաստորեն, հա, ուղեգիր տվեց, շատ սիրով, մեծ սիրով, որ իմացան փոքր ազգին, եւ ընդենց ընդունեցին այդ երեխուն, երևի այդ բոլոր երեխաները մի կողմ, այդ երեխան մի կողմ, այդքան լավ ընդունեց, ըստ էջ գողություն չկա, բացի լավ բաներից, լավ, տիկին խոսեմ, դա մոռանանք, այնց հետարքիր նաեւ հետեւյալ պատասխանը լսել։ Այ երբեմն դուք զինվորական համազգեստով լինում եք համայնքում, հատկապես Եզդի կանայք եւ աղջիկները ինչ աչքերով են նայում ձեզ։ Ինձ շատ են սիրում։ Այո։ Այո։ Ինձ Եզդիները բոլորը շատ-շատ են սիրում, եւ կանայք, եւ տղամարդ, եւ կին, ոնց որ իմ աշխատանքային բոլոր վերադասները։ Ես այն մարդն եմ, ես ինձ կյանքում թույլ չեմ տա, եթե չսիրին, ես ինձ կանեմ, որ սիրեն։ Ես թերություն չունեմ, որ ինձ չսիրեն։ Այո, ասենք կան աղջիկներ, որ հետա քրքրվում են, տիկին խոսեմ, մենք էլ կուզենանք ձեզ նման դառնալ զինվորական։ Մեծ սիրո։ Չէ, նկատնեմ, կան այդպիսի եզդուիներ, որ կուզենային ձեր ճանապարհ ընտրել, եղել են նման դեպքեր։ Կուզենան, բայց որոշ մարդիկ սա ջանքա թափ, ջանք պետք է թափես։ Հենց այնինչ չի, պարոն Թամոյան, պետք է ջանք թափես, պետք տղամարդու գործ անես, ոչ թե կանանց, էլ պետք է տղամարդու հետ դու զինվոր լինես։ Այսօր զինվորական գործը ծանր գործ է։ Շատ ծանր գործ է, բայց իհարկե եւ պատասխանատու, բայց իհարկե ծանր գործ է։ Դե երևի ով իր վրա վստահյա, պետք է այդ ուսերի վրա, որ կրում են, դա հենց այդպես հեշտ չի։ Դա շատ ծանր գործ է, եւ պետք է պատասխան տաս մակարդակով, եւ պետք է պատասխան տաս անթերի, բոլորը հարգված լինես, քո գործի մեջ թերություն չլինի։ Ինձ թվում է, արդեն մենք իրար հասկացանք, թե ես ինչ եմ ուզում ասել։ Լավ, տիկին խոսեմ, նայ հետեւյալ հարցը, դու գործի բերումով լինում եք, ասենք, զորամասերում, թե ոչ։ Լինում ենք, մեկ-մեկ լինում ենք, իհարկե։ Հանդիպում եք այլ ազգի զինծառայողների։ Ինչու՞ չէ։ Այ ինչ տպավորություններ ունեն, ինչի մասին են խոսում։ Մեր զորամասները հիմա, դա մի ընտանիք է, հիմա զորամաս չկա։ Զինվորները այդքան լավ են ապրում, երևի մեզանից շատ լավ։ Զինվորները օրը 3 անգամ եւ ձու, եւ միս, եւ մածուն, եւ ամեն ինչ կա զորամասում, որը ռեստորանի մակարդակի է։ Զինվորը հիմա սուված չի, զինվորը հակած է, զինվորը կապած է, զինվորը մաքուր է, զինվորը հիմա ապրում են ոնց որ դաչայում։ Պաստոր, դուք նայում եք եւ մոր աչքերով, եւ որպես բժշկու աչքերով։ Այո, եւ մոր, եւ բուժաշխատողի աչքերով։ Զինվորը հիմա շատ լավ է ապրում, եք ասում, երեխես գնաց, սենց այդպես բան չկա, ոչ ծեծել կա, բոլորը պատասխանատու են իրանց գլխով մեկ մի զինվորի համար։ Մայրը այդքան չի մտածում, ինչքան իր վերադասները, ինչքան նախարարը, ինչքան բարձության պետը, ինչքան կոմանդիրը, ինչքան աշխատողները, զինվորը մեր երեխեն է, ինչ տարբերություն։ Ես տարբերություն չեմ գտնում։ Լավ, հիմա հետևյալ հարցը նաև։
Ai duc zimburacan amas geste cărum, vor ies mic ani ancam asaței. Lirum, de pe vreau să duc handipec, mi-ai nins asaț, de la mai închi, zin țara iar ne-i. Iarche, iarche. Ես չեմ թաքցնում, որ ես եզդի եմ, եւ բոլորը գիտեն, բոլորը նախարարից, նախագահից, վարչության պետից, ես հպարտանում եմ, որ ես եզդի եմ, ես չեմ թաքցնում, նաեւ մեզ մոտ շատ եզդիներ երեխաներին բերում են մեզ մոտ, բերում պարկացնում են, երևի որ հիմա ասեմ, կարող ասեք սուտ է, մեր երեխեքը ավելի ուշադրության մեջ են, քան ստե մեր հայ երեխաները. Շատ ուշադիր են։ Այդ ինչով եք բացատրում։ Ես բացատրում եմ, որ ջգողություն չկա, մեր ազգին հայերն են սիրում, ոնց որ մենք ենք իրանց սիրում, այդպես էլ իրանք են մեզ սիրում, մենք հարգանք ենք բայելում, մենք իրանց, իրանք մեզ։ Լավ, ես կուզենայի նաև հետևյալ հարցի պատասխանը ստանալ, եթե իհարկե դուք տեղեկացված եք, ձեզանից բացի, այլ ազգի կին զինծառայող հայոց բանակում, եթե իհարկե դուք ճանաչում եք, կա թե ոչ։ Չեմ լսել։ Տեղեկացված չեք։ Չէ, տեղեկացված։ Ասում են դուք որքան որ տեղեկացված եք, միայն դուք եք որպես կին հայոց ազգի զինծառայող։ Հա, մենակ ես եմ եւ ես ինձ շատ լավ եմ ազգում էլի, այս մեր ժողովուրդը լավ ժողովուրդ է, մեր հայ ժողովուրդը եւ խղճով է, եւ հանգիստ է, եւ մակարդակով է, եւ հարգանքով է, կարեւորը որ հարգանքով են գիտեն, դուք ով եք, ձեր գնահատականը որտեղ է։ Կարող է մենք ուրիշ տեղ լինեինք, մեր այդ հարգանքը չերևար, եւ համոզված եմ երևի տենց էլ կլներ։ Հայը հարգանք ունի, ես դրա համար հային շատ եմ սիրում, գիտի դուք ով եք, այն մեկովա, այն մեկովա, տարբերությունը ջոկում են, կարող է մեկը լինել, ասել դե եզդի աղջիկը աշխատում է, ոչ, բոլորը այդ ձևի են ինձ հարգում, ոնց որ ինձ հարազատները, իմ տունս բաժար ընկավ, մենք դուրս ենք մնացել, ձմեռվա կեսը, եկա, դիմում գրեցի, այն բաղցեր սարկ Սեր Սարգսյան էր, թո աստված իրան պինդը ձերով պահի, իրա երեխեքին էլ, ես շատ եմ սիրում, շատ եմ հարգում, բրաս դուս գրեցին, բերեցին, դուրեր դրին, լուսամուտ էլ դրին, ամեն ինչ արեցին, իմ ընտանիքը անօթևան չմնաց, հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, դե արի հային, ոնց կարաս դու ասես սենց ա, եւ իմ կոլեկտիվը, եւ վարչության պետը, բոլոր անհանգստացան իմ ընտանիքի համար, բոլորը ինձ օգնեցին, դե ոնց կարամ ես այդ հայ ժողովրդի դեմ չխոնարհվեմ։ Իհարկե դա միշտ էլ այդպես է եղել, բայց ես հիմա ես որպես կին խոնարհվում եմ այդ ազգի դեմ, այո, այդ ազգի դեմ ես խոնարհվում եմ, իմ տղեն առով փառով երկու տարի ծառայեց Էջմիածինում, և մեդալ նվիրեցին, և պատվոգիրները նվիրեցին, չնայած իմ տղեն էլ լավ տղայա, իրան դրսևորեց, ոնց որ իրա մաման, ես շնորհակալ եմ հայ ժողովրդին։ Լավ, հիմա կուզենայի հետևյալ հարցը տալ, այ դուք եզդի կանանց պաստորեն կոմիտե, ինչպես ասացիք, նախագահն ու ղեկավարն եք, դժվար է եզդի կանանց հետ աշխատանքը, թե հեշտ է։ Իմ համար դժվար բան չկա։ Ինչ խնդիրներ եք տեսնում, որ պիտի լուծվեն։ Խնդիրները, որ պիտի լուծվեն, շատ խնդիրներ կան, մի ձեռը ծապչի տա, պիտի երկու ձեռ լինի, որ ծապտա, ես շատ եմ անհանգստանում, եթե ես ի վիճակի լինե, ես իմ կողմից կանեի շատ մեծ հաճուկով։ Ես կուզենայի դուք ուշադրությունը դարձնեք հետևյալ հարցին, հատկապես եզդուհիների և եզդի կանանց, եթե կարելի ասել, կրթական գործին ուշադրություն դարձնեք, ինչ կասեիք այս մասին, ինչ է արվում։ Ես կուզենայի բոլորը կիրտ լինեին, ըստ իմ ուքոնը չկա, պաշտոն կունենային, կնստեին, հայ ժողովուրդը տեղ ա տալի, պաշտոն ա տալի, ամեն ինչով ընթարաչում ա, հիմա որ ես դու ինչ չի ուզում սովորի, ես ինչ ա, ինչու չի ուզում սովորի, դեք ինչ ասի, ինչով եք դա բացատրում, որպես կին, որպես մայր, որպես զինվորական։ Հիմա ես ասեմ, ինչպես եք դա հասկանում։ Մեր կանայք, որ մի հատ երեխա են ունենում, արդեն երեխա, լվացք, մի քիչ էլ մարդ պետք է կայուն լինի, ուժեղ լինի, և գաղափարով, և ֆիզիկականով, մեկին ամուսինը չի թողում, հա, դե մեր կնիկները թոտունը նստեն լվացք անեն, ճաշեփեն, կինը ինչ գործ, ինչ աշխատանք, մի քիչ էլ պետք է մարդուց լինի, ես թվում ա, որ մի կինը ուզենա և սովորի, և պաշտոն ունենա, իրանը կհասնի, ինչ ուզենաս, դրան էլ կհասնես, պետք է ձգտես։ Լավ, բայց դուք ասում եք, եթե ամուսինը չի թողնում, ի՞նչ անի, կամ եղբայրը չի թողնում։ Ոչ մի բան, պետք է ընթարկվի։ Ես ուղղակի պատճառն եմ ուզում իմանալ, էլի։ Չէ, պետք է ընթարկվի, պարոն Թամոյան, պետք է ընթարկվի։ Եվ ի՞նչ եք կարծում, դրա լուծումը ինչպես է։ Դրա լուծումը, պարոն Թամոյան, ինքը չի կարա իր ընտանիքը քայքայի պաշտոնի համար, եթե կան ամուս ու թասիբ,
Խելոք պիտի գլուխը կախի իր ընտանիքը, իր կուխնյան, իր երեխան, ամուսինը ինչ բերես, դրանով բավարարվի։ Պաստոր, մենք գտնվում ենք մի փակ շրջանակի մեջ։ Այո, մենք փակ շրջանակի մեջ ենք։ Եվ դա ունի իր դրական կամ բացասական կողմը։ Դրական բացասական, ինձ թվում է դա էլ է դրական, դա էլ է դրական։ Ես բացասական բան չեմ տենում։ Եթե օրենք է, օրենք է, բայց եթե կին կա, կայուն է, ուժեղ է, առողջ է եւ ուղեղով, եւ ֆիզիկական, եւ իր բնավորության, եթե դու առաջի հերթին պետք է կարանաս մարդկանց հետ հաշտվես, կարանաս կոլեկտիվի հետ հաշտվես, կարաս մարդկանց հետ շփվես, դա մի սիրուն անկյուն է, դա մի սիրուն գեղեցիկ ընտանիք է, պետք է առաջի հերթին դու քո վրեն վստահ լինես, որ կարանաս առաջ գնաս։ Խոմինակ պաշտոնը չի, մի դիպլոմ տանձերը տասեն գնա, հարցը դրանում չի, դա մի ինստիտուտ է, որը դու պետք է քո բնավորությունը լինի, դու կարանաս քո բնավորությունով առաջ գնաս, քո մարդկությունով, քո բարի համբերությունով, քո ուղեղով, մի դադարքը ոչ մեկը ոչ տեղ կտա, ոչ պաշտոն կտա, ոչ էլ Լավ, դեկին խոսի, հետարքի է նաև հետևյալ հարց։ Այդ ու գերվանից եք կրում Հայոց բանակի ենթասպայի ուսադիրները։ Այս արդեն 8 տարի է, ինչ բանակը ծնվել է, ես հոսպիտալում եմ եղել, 93 թվի ինձ արձնից որպես նեղ մասնագետ բերել են, մի քիչ ինչ առումով չստացվեց, երևի չկար շտատ, երևի չգիտեմ, 8 տարից հետո կամեցան տվեցին։ Պաստորեն, դուք այսօր հպարտությամբ եք գրում Հայոց բանակի ենթասպայի համազգեստը։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ ես հայ ժողովրդի հետ այդքան մերված եմ, իմ հարազատներ են, եւ եզդիները, եւ հայերը, ես առանց հայի չեմ պատկերացնում, եւ իմ հարևանության մեջ 30 տարի է ես մի շենքում եմ, որը շատ հարազատներ ունեմ, հարևաններ, որպես հարազատ, ոչ թե հարևան աչքով կնայենք, ես կնայի որպես հարազատներ։ Ես հայ ժողովրդին սիրում եմ, իրանք էլ ինձ սիրում են, բոլորը, նենց մարդ չկա, որ ես պրոբլեմի մեջ լինեմ այս քանի տարի այս համակարգում կամ հարևանության մեջ, եւ սիրում եմ իմ գործը, եւ որպես բուժ գծով աշխատանքը, եւ որպես ինձարարությունը։ Լավ, հիմա ես կուզենայինք մենք մի փոքր խոսենք պարգևների մասին, իհարկե ես հավատացած եմ, սա մի փոքր մասն է, բայց գոնե եղածը ես կուզենայի, որ հեռուստադիտողը տեսներ, թե ինչպես է գնահատվել ձեր երկար տարիների աշխատանքը, ես կուզենայի դուք դա ես կարդայի, դուք այն տվեք, ես վերցնեմ, ուրեմն առաջինը երևի սա ցույց տանք, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Երևանի կայազորային հոսպիտալ, շնորհակալագիր, ֆիզիոթերապիկ եւ բուժական ֆիզկուլտուրայի բաժանմունքի ավագ բուժքույր ենթասպա Խասեմ Ռազիազմանյանին զինվորական բժշկորվարդի եւ բարեխիղճ ծառայության համար 17 նոյեմբեր 2001 թիվ, ես կուզենայի սա ցուցադրվեր, որպեսզի այն հեռուստադիտողը տեսներ։ Երկրորդը, ես կուզենայի, որ շնորհակալագիրը ներկայացվեր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կրկին Երևանի կայազորային հոսպիտալ, շնորհակալագիր, պարգևատրվում է 10-ամյա հոբելյանի կապակցությամբ ենթասպա Ազմանյան Խասե Մրազի, 1 հունիսի 2003 թիվ, եւ ստորագրություններ կուզենայի սա էլ ցուցադրել։ Ինչպես նաեւ կուզենայի, որ դուք այդ մեդալը տայիք, ես ասեի, թե ինչ մեդալ է դա։ Հարգելի տիկին Խասե, դուք փաստորեն նաև արժանացել եք առաջին աստիճանի մեդալի, որը կոչվում է ամբասիր ծառայության համար։ Այն ստացել եք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար, իհարկե ներկայումս արդեն նախկին, Հարությունյանի 2007 թվականի ապրիլի 25-ի հրամանով։ Ուրեմն կա և վկայականը, որը ցուցադրի, ինչպես նաև մեդալը, այո, որը ես կուզենայի, որ դուք կրեիք, որպեսզի այն ավելի տեսանելի լինի, այո, իհարկե, մեծ սիրով կրում եմ, այո, մեծ սիրով, երբ որ պետք է կրում եք, պաստորեն տոնականներին, այո, այ տիկին, ասիական տիկին Խասե, ինչպես որ ընդունված է ասել, այս պարգևները ինչ են ասում, չնայած ասված, որ գնահատվել է ձեր աշխատանքը, ասված, որ հավուր պաշտաճի իսկապես գնահատվում է ձեր գործունեությունը, բայց ձեզ պարտավորեցնող պարգևներ են սրանք։ Ես առանց սրան էլ եմ պարտական եւ աշխատեմ եւ ինձ ավելի լավ դրսեւորեմ, բայց որ սրանք կան, ոնց որ դուք արդեն դուք ինքդ ձեր գնահատականը իմանաք,
Ինքդ իմանաս, որ արդյոք ճիշտ է, որ դու ճիշտ ես քեզ դրսևորել, դու ճիշտ ես աշխատում, այնի ոնց որ ձեզ ոգևորի։ Այնտե ոչ մի բան ես չեմ տենում, եւ շատ ուրախ եմ, որ գնատվում է իմ աշխատանքը։ Կարող է եւ չգնատվեր, էդ էլ կար չէ, բայց որ գնատվում է, ես ավելի ուրախ եմ, հոգաչափ շնորհակալ եմ բոլորից։ Եվ ինձ լավ եմ զգում։ Այսինքն փաստորեն ձեզ ոգևորող, ձեզ ուրախացնող։ Բայց կարելի ասել շնորհակալագրեր եւ պարգևներ են։ Բայց իհարկե, պիտի գիտես դու ով ես։ Այո։ Հենց այն չես աշխատում, էլի կորած մարդ չես։ Եվ հիմա դուք ինչքան ժամանակ պիտի շարունակեք ծառայել բանակում։ Ես ինչքան կարանամ, ինչքան թույլ տան ինձ, ես մեծ սիրով կծառայեմ։ Ես բանակը սիրում եմ եւ չեմ հոգնում եւ կծառայեմ բոլորի համար։ Զինվորների եւ երադասների եւ իրանց ընտանիքների համար ես չեմ հոգնում։ Ես հաճույքով աշխատում եմ։ Ժամը 7-ին, 6-ին ես արդեն ոտի վրա եմ։ Ես գիտեմ, ես եթե չգնամ աշխատանքի, ես գիտեմ արդեն ես չգիտեմ ոնց կլինի։ Ես սիրում եմ աշխատանքը։ Պաստորեն, ձեզ համար դարձել է սովորություն զինվորական կյանքով ապրելը։ Այո, իհարկե, վազգուզում եմ։ Վազգուզում եմ։ Դուք ձեր կյանք առանց պաստորեն զինվորական ծառայության չի պատկերացնում։ Չեմ պատկերացնում։ Եթե հպարտեմ, շատ հպարտեմ ես։ Ես սիրում եմ այդ կյանքը։ Այ հետաքրքիր է այդ զինվորական պատասխանատվությունը։ Փոխանցվել է ձեր զավակներին թե ոչ։ Իմ զավակները դե ծառայել են, բրցել են, ամեն մեկը իր կյանքով ապրում է։ Դա ստիպողական։ Նրանք ինչ աչքերով են նայում, որ դուք զինվորական ծառայող եք։ Դրանք շատ հպարտ են։ Այո։ Միջև հիմա 30 տարեկան են, իմ հովիտակ են ապրում, էդ էլ ասեմ։ Իրանք հպարտանում են։ Այո։ Այո, նա երբեւս չեն ասել, որ զինվորական ծառայությունից դուրս արի մի շարունակ։ Ինչ եք ասում, չէ։ Իսկ ասենք ձեր հարազատները, ձեր մոտիկ բարեկամները ազգականները։ Բոլորը մեծ աչքով, սիրով աչքով են նայում եւ հարգում են եւ սիրում են եւ պաշտում են ինձ։ Անենց մարդ չկա, ես այն մարդը չեմ։ Եթե իրանց դուրն էլ չկա, ես այն մարդն եմ, իրանց դուրը կգա, իրանց թույլ չեն տա ասեն, որ ինչի ես համակրում, բայց ինչի համար եմ համակրում։ Իմ ազգի համար, հայ ազգի համար, իմ երեխայի համար, ձեր երեխայի համար։ Ես ծառայությունը սիրում եմ, ծառայում եմ հայ եւ եզդի ժողովրդի համար։ Ես ված բան չեմ անում։ Տիկին խոսե, իհարկե ես պիտի անկեղծորեն խոստովանեմ, որ դուք այն եզակի եզդուիներից եք, որ հաղթարել եք բարդույթը, որ շատ ես դուին չպիտի ծառայի այս բանակում, բայց դուք կարծեք թե ճանապարհ եք բացում, որ ես դուինեն էլ վաղը ընտրեն բանակի ճանապարհը։ Շատ կուզենայի։ Շատ կուզենայի։ Շատ կուզենայի։ Ուրեմն ես իհարկե դրա համար ձեզ ասում եմ փառք ու պատիվ, ձեր ծառայության մեջ ձեր ցանկանում եմ նորանոր հաջողություններ, նորանոր պարգևներ կամ խրախուսանքներ, մի բան, որ զինվորական կյանքում ավելի հաճախ է լինում։ Իհարկե նաև ես ուրախ եմ, որ շնորհակալագրերը կամ ասենք պարգևները ձեզ միայն ոգևորում են եւ պարտավորեցնում են, բայց ասենք դուք դրա կարիք այնքան է չունեք, ես ասում եմ, որտեղ դուք նվիրված եք ձեր աշխատանքին։ Պատրաստ եմ, պատրաստ եմ աշխատել եւ ծառայել։ Այո, ես կրկին անգամ ձեզ ասում եմ շնորհակալություն, որ դուք ընդունեցիք հրավերքը եւ տեղ ունեցա մեր այս հետաքրքիր զրույցը, այնպես որ տաստված, որ մեկ անգամ էլ կամ մի քանի անգամ ունենանք հնարավորություն հանդիպելու ձեզ հետ եթերում։ Միայն մնում է վերջում ասել, որ այսօր իմ հյուրն էր Հայաստանի Հանրապետության թվով ամենամեծ ազգային պրոգրամացիան ներկայացուցիչ, Հայոց բանակի ենթասպա, ավագ բուժքույր, պարգևների, խրախուսանքների կարելի ասել կրող Եզդուի Խասե Ազմանյանը, շնորհակալություն, ցտեսություն մինչ հաջորդ հինգշաբթի։